որոշակի վտանգ եւ սպառնալիք այս պահին կա ավելի լայնածավալ մարտական գործողությունների։ Թուրք-ադրբեջանական նոր զորավարժություններ ու ռազմատենչ ռետորաբանությունը դեմ Երևանի, Հայաստանում ու Արցախում անվտանգության վիճակն այժմ համեմատելի է 2020-ի ամռան հետ, երբ թշնամին մի քանի զորավարժության անվան տակ մոբիլիզացիա արեց, Թուրքիայից ռազմական տեխնիկա բերեց, ստեղծեց բանակային 6-րդ կորպուսն ու զորքն առաջ քաշեց սահմանի ուղղությամբ։ Հիմա այդ ծավալը իհարկե չկա, բայց կան զորավարժությունների անվան տակ զորքերի առաջ քաշում դեպի սահմաններ, կան կուտակումներ, հետևաբար սա իրենից որը ինչ-որ մի սպառնալիք ներկայացնում է։ Բոլոր ուղություններով կուտակումները կան, իսկ հարձակումը եկ ցանկացած ուղությունից հարձակում կարող է տեղի ունենալ։ Հայկական կողմի խնդիրը ռազմական փորձագետի համոզմամբ պետք է լինի թշնամու մարտավարությունը ճիշտ կրահելն ու հնարավոր բոլոր սցենարներին պատրաստ լինելը։ Նրանց քաղաքականությունը ուղված է Զանգեզուրին, հետևաբար մնացած բոլոր ուղություններով իմ կարծիքով ցանկացած շարժում կամ հարված որը լինելու է, դա լինելու է ընդհանրապես ուշադրությունը շեղող։ Ինչ նպատակով է Ադրբեջանը հարստացնում զինանոցը հեռահար հրթիռներով ու անօթաչու թռչող սարքերով։ Բաքվի քայլերը միայն Երևանի դեմ չեն, տարածաշրջանի ռազմաքաղաքական իրավիճակը բավականին բարդ է, իսկ Ադրբեջանը ներքաշված է աշխարհաքաղաքական այնպիսի խաղերի մեջ, որոնք նաև Իրանի դեմ են։ Եթե մենք ռազմական առումով վերլուծենք հեռահար հրթիռների նշանակությունը, ապա Ադրբեջանը ունի բավարար միջոցներ Հայաստանի դեմ պատերազմի ժամանակ խոցելու նաև Հայաստանի ցանկացած կետ։ Այստեղից արդեն կարելի է ենթադրել նաև, որ դրանք ուղված են ոչ միայն Հայաստանի դեմ։ Ադրբեջանը ուղղակիորեն ներքաշված է հակաիրանական այդ խաղի մեջ, որը բացահայտ երևում է նաև Ադրբեջանի և Իսրայելի սերտ շատ խորը կապերով։ Ինչ է արվում մեր բանակը վերազինելու համար, ըստ ռազմական ինստիտուտի նախկին դասախոսի, պետք է սկսել բանակը զինվորական մասնագետներով համալրելու գործից։ Մտահոգիչ է, որ պատերազմից հետո նվազել է սպադառնալ ցանկացող դիմորդների թիվը։ Ամենամեծ գրավական հաղթանակի հասնելու համար դա հոգեբանական վիճակն է։ Արդյոք մենք ունենք այդ հոգեբանական վիճակը, մենք ունենք անհրաժեշտ կադրերը, անհրաժեշտ մասնագետ կադրերը, որոնք կկարողանան օգտագործել այն տեխնիկան, որը մենք ունենք։ Զինվորական տերմինաբանությամբ չներդաշնակված ստորաբաժանումները համատեղ մարտի տանելու հետևանքը մարտական առաջադրանքի տապալումը կարող է լինել։ Բանակի մեջքն ուղղելու ժամանակը շատ չէ։ Սևակ Վարդումյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։